Ինչու Հայաստանի ազգային պատկերասրահը բացի քաոսից չբերեց արտերկրի այլ պատկերասրահներից կտավներ։ Հովհաննես Այվազովսկու ծննդյան 200-ամյակի առիթով։ Տնորեն Արման Ծատուրյանը պատասխանում է՝ «Նախսած ախսատար էր»։ Բացի այդ, այս ցուցադրության նպատակն է ներկայացնել մեր պատկերասրահի հավաքածուն։ Իսկ մենք ունենք հավաքածուում շեդևրներ Այվազովսկի, պետք չի մենակ սևեռվել մի աշխատանքի վրա։ Ես ասեմ, հայերը կարող են հպարտ լինել, որովհետև շատ երկրներ, շատ պետություններ, նույնիսկ նախկին սովետական պետություններ չունեն այսպիսի հավաքածու։ Ազգային պատկերասրահի Այվազովսկու հավաքածուն, որը համարվում է երկրորդը Թեոդոսիայից հետո, ստեղծվելու համալրվել է բացառապես նվիրատվությունների շնորհիվ։ Առաջին 7 նկարները բերվել են Մոսկվայի Լազարյան ճեմարանից, որ անձամբ ճեմարանին էր նվիրել ծովանկարիչը։ 1925-ին ճարտարապետ Հակոբ Էքիզյանը պատկերասրահին նվիրում է Այվազովսկու ևս 4 նկար։ Այնուհետև 1957-ին Հայաստանի պատկերասրահը հարստանում է Այվազովսկու միանգամից 41 նկարով, որոնց նվիրատուն ֆրանսահայ գործարար Աբրահամ Ջինջյանն էր։ Վերջին նվիրատվությունը արվել է 1990-ականներին։ Անտրանիկ Շահինյանը կամ Անդրու Շահինյանը իմ լավակին ինգերս էր, հագարակ մեզ մեր 40-50 տարի մեծ է դարիքով, այս նգար ինքը Գորբաշովին նվերդվա։ Եվ Գորբաշովն է պարեպախտա, պարե սովետական միության վեջին օրերն էին Հայաստանի նվիրեց, շատ կարևոր նգար է։ Իմ գարձիքով ես, ասի Հայաստանի պետական սրահի լավակին Այվազովսկիներին մեկն է, եթե լավակինի չէ։ Ընդհանրապես մարդիկ, որ չեն հասկանալ նկարը կամ արվեստը, չափի գնային։ Այսինքն մենք չենք գնել, որ բաստրմա կիլոյով չենք գնել, որ գիտես, կարևորը որակն է, թե որակը սկանչելի է, թե վիճակը սկանչելի է, և թեման սկանչելի է։ Սեպտեմբերի 14-ից բացված ցուցահանդեսում ներկայացված են պատկերասրահի ֆոնդերում պահվող Այվազովսկու 52 գեղանկարչական, 26 գրաֆիկական, 1 դեկորատիվ կիրառական և 20 վավերագիր աշխատանքներ, բոլոր այն կտավները, որոնց ինքնությունը ճշտված է։ Մենք ունենք Այվազովսկիների գրաֆիկական, որ չենք ցուցադրել։ Գիտեք ինչի՞։ Որովհետև գիտնականը, որը ուսումնասիրում է տվյալ նկարչին, ինչ որ նկարչին, կամ մենք կասկածներ ունենք, կամ պետք է ապացուցի, որ դա կեղծ է, կամ պիտի հերքի։ Այսինքն, մինչև դա արված չի, ժամանակ չի եղել, չի զբաղվել, այլ ոչ մեկ Շահինը Խաչատրյան զբաղվել է, բայց երևի չի հասել մինչև ժամանակ չի ունեցել։ Ռուսական արվեստի փորձագետ լոնդոնաբնակ Իվան Սամարին Այվազովսկու մասին գրել և հրատարակել է 2 աշխատություն, որ անգլերեն լեզվով առաջինն էին։ Վաղուց գիտեի այս պատկերասրահի հավաքածուի մասին, սակայն մի բան է ալբոմներում տպագրված նկարները նայելը, մեկ այլ բան օրիգինալ կտավ տեսնելը։ Խոստովանում է, տպավորված է։ Состояние неплохое, в основном они в хорошем состоянии. Конечно, с Айвазовским это действительно очень важно, потому что он очень тонкий художник, и все его верхние слои живописи и лака, они очень важны. И бывает, что плохой реставратор, когда он чистит картину, он просто все снимает и испортит картину навсегда, потому что это уже нельзя реставрировать. Но нет, они в хорошем состоянии в основном. Հատկապես նրան հիացրել էր Ապարանջյանը, որ Այվազովսկին նվիրել էր աղջկան։ Հովհաննես Այվազովսկու 200-ամյա հոբելյանն ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2017 թվականի հիշարժան տարեթվերի ցանկում։ Ցուցադրությունը բաց կլինի մինչև հունվարի 15-ը։